Փետրվարի 24-ի գիշերը ռուսական զինուժը ներխուժել է Ուկրաինա, մինչ այդ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը հայտարարել է, որի պատասխան ինքնահռչակ հանրապետությունների ղեկավարների կոչին որոշել է հատուկ ռազմական գործողություն իրականացնել։ Դոնբասի ժողովրդական հանրապետությունները օգնության խնդրանքով դիմել են Ռուսաստանին։ Այս կապակցությամբ ես որոշել եմ հատուկ ռազմական գործողություն անցկացնել։ Դրա նպատակն է պաշտպանել մարդկանց, որոնք 8 տարի Կիևի ռեժիմի կողմից ենթարկվել են բռնությունների, ցեղասպանության, և դրա համար էլ մենք կձգտենք ապա ռազմականացնել և ապա ազգայնացնել Ուկրաինան։ Նաև պատասխանատվության ենթարկել նրանց, ովքեր բազմաթիվ արյունալի հանցագործություններ են կատարել խաղաղ բնակչության դեմ, այդ թվում և Ռուսաստանի Դաշնության քաղաքացիների։ Ռուսական զինուժի ներխուժումից հետո ուկրաինական լրատվամիջոցները հայտնեցին, որ պայթյուններ են տեղի ունենում ուկրաինական մի քանի քաղաքներում, այդ թվում և մայրաքաղաք Կիևի մոտակայքում։ Լրատվամիջոցները նշում էին նաև, որ հզոր հրետակոծություն է սկսվել Դոնբասում։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը միևնույն ժամանակ տեղեկություն տարածեց, որ զինված ուժերը հրետանային կամ օդային հարվածներ չեն հասցնում Ուկրաինայի քաղաքներին։ Ռազմական ենթակառուցվածքները խոցվում են գերճշգրիտ զենքերով։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունից նաև հավաստիացրել են, որ քաղաքացիական բնակչությանը ոչինչ չի սպառնում։ Հակամարտող կողմերը սկսել են նաև հակասական լուրեր տարածել։ Ուկրաինական կողմը տեղեկություններ է տարածել ռուսական մի քանի ռազմական օտանավերի խոցման մասին, մինչդեռ Մոսկվան հերքում է այդ լուրերը։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին ռազմական դրություն է հայտարարել երկրի ամբողջ տարածքում։ Նա նաև տեղեկացրել է, որ արդեն խոսել է Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենի հետ, և ամերիկյան կողմն արդեն միջազգային օգնություն է նախապատրաստում Ուկրաինայի համար։ Ուկրաինայի շուրջ իրավիճակի սրման կապակցությամբ Ռուսաստանի հարավում ժամանակավորապես դադարեցվել է 12 օդանավակայանի աշխատանքները։ Միևնույն ժամանակ չեղարկվել է ավելի քան 70 չվերթ մոսկովյան օդանավակայաններից դեպի երկրի հարավ։ Միաժամանակ հայտարարություն է տարածել նաև Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը։ Միացյալ Նահանգների նախագահը նշել է, որ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը ընտրել է կանխամտածված պատերազմը, որը կհանգեցնի մարդկային ողբերգական կորուստների ու զրկանքների։ Հեռախոսազրույց են ունեցել նաև Ռուսաստանի և Թուրքիայի նախագահները։ Իսկ Ուկրաինայում Հայաստանի դեսպանությունը հայտարարություն է տարածել, նշելով, որ ամբողջ կազմով աշխատում է և մշտական կապի մեջ է գտնվում Ուկրաինայում Հայաստանի Հանրապետության քաղաքացիների հետ։ Մկրտիչ Իսրայելյան, Freenews, ազատ լուրեր։